Բարև Կիրիտը Մարիա։ Բարև Եղբայրսան։ Բարև սիրելի ունգընթիրները վագընթիրներ։ Բանացայնեն ձեզի հետ ենք ներգայացնելու Հոմենետմենի Լիբանանի շրջանային սկաուտական խորհրդի սկաուտիցայնը Հայդակիրը։ Հայդակիրը գնդկերգե սկաուտական գիտելիքներ, լուրեր, շապտվան դեմքը, ինչպես նաև հետաքրքրական և օգտաշատ դերակցություններ։ Հորեք շաբթի օրերը ժամը 5-ին։ Հայդակրին գրնակ հետևիր նաև Հոմենետմենի և Վանացայնի թիմադրերու էջերան։ Հաջելի ունգընտրության լավակին բարեմաղթություններով գանցնենք Հայդակիրի գործադրության։ Սիրելի ունգընթիրներ և ագընթիրներ, Հոմենետմենը մեծ դպրոցն է, ուր ամենապոքր մոգլիին, լավակույնին ձգտող կայլիգին ու արզվիին, միշտ պատրաստ արիին և արենուշին, օգնության հասնող երեցին և բարմանուհիին, հայեցի ու քրիստոնեական դաստիարակության գողքին գճամպե, գարկաբահության, հնազանդության, անսահախնդրության ոգին։ Դարեգան բանակումներու ընթացքին, սկաուդը բնության մեջ կգադարելակորձե իր սորվածը։ Անցերային աշխատանքներով գզարկացնե իր հմտությունը սկաուտական ճարկաշ խաղերու ու մարզանքներու ընթացքին գմարզե իր մարմինը։ Ծասախոսություններով գզարկացնե իր միտքն ու ընդհանուր գիտելիքները, իսկ հայրենասիրական, ազգակրական երկերով ու գանչերով գներշնչվի հայրենասիրությամբ։ Ու այսպես Հոմենետմենականը հայրենիքին ու հայության ծառայելու հավատքով ու կամքով գշարունակե մնալով հավադարիմ իր նպատակին ու բարձր բահելով հիմնադիրներուն ու նախնիներուն թողած ժառանգը։ Հոմենետմենի Լիբանանի շրջանային սկաուտական խորհուրդ։ Yeah, I'm still made of my mind.
Լուրեր Շաբաթ 13 օգոստոս 2022-ին Երեգոյան ժամը 7-ին Հոմենեթմենի Լիբանանի Բուրջամուդի եւ Անտելիասի մասնաճյուղի սկաուտները ներկա գտնվեցան Սուրբ Աստվածածնա վերապոխման նախադոնագի հանդիսավոր Սուրբ Պադարակին եւ Մարիան, որտեղ ունեցավ Բիգֆայայի Սուրբ Աստվածածնի վանքի համալերի մեջ։ Շաբաթ 13 օգոստոս 2022-ին դեղի ունեցավ Հոմենեթմենի Ջդեյդի մասնաճյուղի դարեգան բանակումը Հայրունի սրճանի մեջ։ Շաբաթ 13 օգոստոս 2022-ին Հոմենեթմենի Լիբանանի սրճանային սկաուտական խորհուրդն ու խմբապետական կազմը ներկա գտնվեցան Ջդեյդի մասնաճյուղի դարեգան բանակումի եզրափակիչ արարողության, որում ընթացքին փոխանցվեցավ սրճանային սկաուտական Երեգոյան հանդիսադես եղան խարյուգահանդեսին։ Այսօր գտնվենք Հայրուն սրճանի մեջ, մեր հետ դիելակույր Արազ Ղազարյան, Արձվիկ Ֆեներանի ակելը։ Բարև Կիր Արազ, ձեզեք։ Կիր Արազ, կխնդրենք ձեզ մի հագիր ձեզով մեզ իսեք հայտակիներու մասին, ձեզ ընտացավ բանազմը երկու տարի ես, որ Աստուծո ձևով ելանք շատ գայդար էին։ Քիչ-մի շատ դժվարություններ ունեցանք երեք տարվա ընթացքում այդ բանակում ծնելներով, բայց խմբերը բազմվեցան, խմբապետները իրար կողքի գեցան ծերծվին, բոլորս միասին աշխատելով գրծանք հաջող ծնել բանակումը, այսօր գիշեր արդեն մեր խարեգահանդեսն է։ Ես գնաց քիչ-մի թեմայի մասին արդյունքի փաթաթուղթ։ Թեման, ինչպես գիտեք, Արցախ ասորելուս ես ու գատար գործված է մեր ձերքեն։ Ադորամար որոշեցինք ազատ Արցախի մասին ընել, թեման մենք ենք մեր սարերը և այն մեկում առած է շրջանը Արցախեն, այդ շրջանը ներկայացված է, իբր ծերային, իբր բադիտիեր, բար, հայդակիեր, ամեն ինչ Արցախի վերաբերյալ է։ Աննա Թերեզիա Հակոբյան, Ռեմոնքեր Աննա, ես քեզ մտանի հարցում դի հարցնեմ, նախ բանակումի մասին, հայրակիրներու մասին եւ բահագության մասին, եթե գնաս մեզի։ Այս բանակումը առաջին բանակումը ես որ գել էի, առաջին անգամ էլ լալով բահագություն էր, առաջին որ ելա քիչ մը վախ կար, բայց հետո շատ սիրեցի, ուզեցի նորեն ելել բահագության։ Սովետանք նոր կիտելիքներ, որ օգնական կնան տանալ, ռալի պեյպեր խաղցանք։ Գտնվինք այլ մերու պանակավայրեն ես, մեր հետն է եղբայր։ Հարուկ Տունգարյան։ Եղբայր հարուկ դի հարցնեմ երկու տարի բացակայության է և ինչպես էր բաղագության փորձառությունը։ Ես անստամբ շատ կսիրեմ բաղակը, լակն ինձ բզիկ դարիքես Սովետների Ջդեյդի կհաջախեմ, բավական բաղակ կեցած եմ, ես ինձ նվստակս կամ բարասխանադուկս կամ իմ եղբայրներս, քույրերս, պաշտպաններս որևէ վտանգ է, թե քնածած, թե արթուն վիճակին։ Այսօր գտնվենք Արենուշներու բանակավայրեն ես, մեր հետն է քույր Այլին Քելեշյան։ Քույր Այլին, դուք ընտրեք մեզ իսկ դուք ո՞ր շրջանը ներկայացնեք Արցախի։ Շուշի շրջանը ներկայացնենք Արցախի մեջ։ Ուրեմն ո՞ր հայդակիրը ամենասիրեցիր իր բանակումի ընթացքում։ Ռալի պեյպերը շատ աղվոր եւ հաճելի է։ Ուրիշ հայդակիրներ կա որ խանդավառվեցար երկու տարի հետ, որ մենք այսինքն նորեն բանակում ունենանք։ Այո, first AD ընթացախոսություն ունեցանք։ Չուրով խաղեր ըրինք, մենք շատ հաճելի անցավ։ Մեր հետ է եղբայր, եղբայր Դարոն Խոջայան։ Եղբայր Դարոն, որ մեկ հայրակիրը ամենասած սիրեցիր և բանակումի ընդհանուր։ Ամեն սիրած ժամանակս և որ մենք բաներ շինեցինք, մամիկ և դադիկը։ Մեր հետ է քույր Մարիա Դեմիրճյան։ Քույր, որ հայրակիրը ամենասած սիրեցիր։ Ծերայինները։ Եվ որ և ինչ սորվեցար այս բանակումեն։ Սովեցա ինչպես գրնանք Ափիլ Պենոչյան հետ։ Շնորհակալ ենք։ Հոգում կա երազանք, որ
դառնան իր զավակներն ամեն հայոց երկրում առնեն հասակ մեր տունը շեն պահեն Արցախ իմ քաջ ապրիր ազատ Կերտիր վստահ բայց արքո ապագան քայլիր երկիր իմ հարազատ հզոր ու հաղթական ազատ անկախ Արցախ իմ հաղթական ազատ Արցախ երկիր իմ սրբազան ազատ անկախ Արցախ հերոսական ապրիր դու հավիտյան ազատ անկախ Արցախ իմ հաղթական ազատ անկախ երկիր իմ սրբազան ազատ անկախ Արցախ հերոսական ապրիր դու հավիտյան Վարքան շողերի մեջ արեգակի Արցախն է պատմական Արցախ աշխար մեր նոր ուհի Եղիր զորեղ, եղիր միասնական Գալիք տանող ճամփաներին Հայլիքո ապագան Ազատ անկախ Արցախի հաղթական Ազատ Արցախ Երկիր իմ սրբազան ազատ անկախ Արցախ հերոսական ապրիր դու հավիտյան ազատ անկախ Արցախ իմ հաղթական ազատ Արցախ երկիր իմ սրբազան ազատ անկախ Արցախ հերոսական ապրիր դու Սկաուտական գիտելիքներ Բանագումի ընթացքին սկաուտները պետք է ստանան սննդարար ուտելիք Ջաշի ընթացքին գան հատուկ օրենքներ Այո, նախքան ջաշելը սկաուտը բարդի ձերքերը լավ մլվալ Բոլոր խումբը միասին ջաշի գնստի խմպաբեդին հրամանին վրա Նախքան ջաշելը խումբը կամ խմպակը բարդի աղոթել Ջաշը ուտել հանդարտ եւ առանց աղմուկի Գնար առանց խմպաբեդին արդոնության դեղենիելել։ Կհանալ իրեն դրված բաժնով, չգշտանալու բարակային, խնդրել խոհարարեն, բայց բնավ դեղենչելել ճաշի պադրվագով։ Բոլորը գծերվին այն ադեն, երբ բոլորը ճաշած և միասին աղոթած են երկրորդ անգամ։ Բանագումի ընթացքին ինչպես կրնանք հոգտանել ճաշերում։ Պետք է գերագույները ըլլան թարմ, որպեսի թունավորման ոչ մեկ հարց ծակի։ Մանավանդ ամարը։ Խոհահարները պետք է լավապես լվան և ամեն օր հոգ տանիլ մթերանոցի մակրության։
Նախնդելի է, որ ուտեստեղենները բահվին կետնեն որոշ բարձրությամը վրա, որպեսի միջատները չհասնին։ Նախնդրելի է, որ շաքարը, աղը եւ այլն բահվին հատուկ դուպերու մեջ եւ իրականչուրին վրա գրվի բարունակությունը։ Միսի վարակային պետք է բահել թաց լաթիմը մեջ եւ շուկին օդեն գախել առավելակույնը 1 օր։ Գերբնգալի գոսիկ չհակնի։ Իրականչուրը սկաուտ պետք է ուշացություն ունե։ Խարկ կորդադելով եւ արագ ջուր խմելով։ Գիդերտե բանագումի ընթացքին պետք է ճշտել բանագավայրի մուտքը եւ մուտքին տնել խումբին անունը։ Նաեւ բանագավայրին ցանգապատները։ Գիդերտե մուտքեն քիչմա անտին գլա տրոշագին ցողը եւ անոր մոդը հայդարարություններ ու դախտակը։ Գիդերտե խոհանոցը գլա բանագավայրին յետևի գողմը ըստ հովի ուղղության, որպեսի ճաշին թույրը բանագավայր չմտնի։ Գիդերտե խմբապետին վրանը գլա տրոշագի ցողի մոտ։ Գիդերտե արդա կնոցը գլա խոհանոցեն անտին բանագավայրեն 150 մետր հեռու պայմանը որ ամեն օր երով մաքրվի ինչպես նաև 3 օր անգամը վայրը փոխվի։ Գիդերտե լվացարանը կարելի է խոհանոցի մոտ հաստատել։ Գիդերտե խարուգին վայրը գլա տրոշագի ցողին մոտ։ Գիդերտե մադագարարման վրանը գլա խոհանոցի մոտ։ Գիդերտե ջաշարանը գլա խոհանոցին եւ բանագավայրի մեջտեղը։ Գիդերտե աղբերու հավաքումը գլա բանագավայրեն ճուշտ հարմար վայրը, պայմանով որ ամեն օր ավազով կամ հողով ծածկվի։ Շապտվան դեմքը։ Հայկ Ջիզմեդյան։ Հայկ Ջիզմեդյանի անունը մարզական ցանկին գավված է 1918-ին յետ։ Առաջին աշխարհամարտեն առաջ անդամեր Սկյուդարի Ռաֆի հարաստիմականին եւ գազմագերբողներն է անոր արշավներուն գանթամակցեր կորձաթիր մարմին, իսկ 1913-ին մասկը գազմեր Սկյուդարի հայ սկաուտներու դեղական ժողովին։ Իր այս գաբը բավական գլա, որ զինատաթարի առաջին օրերուն ինք եւս մասնակցի այն ժողովին, որ հիմը պիտի տներ հոմենտմենին։ Ջիզմեջյան գլա հոմենտմենի հիմնադիրները մեկը։ Անմեծ երանտով գպարի նորաստեղ շարժումին եւ խորաբես գիտակցելով հոմենեցմենի վերաբահված ազգային վսեմ կորձին։ Մարզական ոչ մեկ բաժին կստանցնե, բայց գլա ամենուն հետ, ամենտեղ ու ամեն ադեն։ Նույնիսկ իր վաճառատունը ձևով մը հոմենեցմենի կրասենյակը դարձնելով։ Անշուշտ այս բոլորի մեջ սկալի թեր գդարեն ոչ թե մարզական կամ սկաուտական նյութերու իր ծանոթությունը, այլ իր ոգին նկարակիրը, խառնվածքին ջերմությունը եւ ընկերական ու ճանաթիր դրամատրությունները, ինչպես նաեւ իր ներքին ջերմ հավատքը գործին վսեմության հանդեպ։ Ջիզմեջյան, որ խոսելու շնոր ուներ, հաջող կայցալ է թաղի թաղ, կպանախոսե ու գտասախոսե ու շուտով իր անունը գնոյնանա մարզական ցանկի աչքարու անուններու հետ։ 1922-ի վերջավորչան անգանցնի ոգին ու համոզումները գմնան անփոփոխ, բայց իր կորձենությունները անհամեմատորեն գնվազի, թեև իր հավատքը գեցուցապերը մինչև մահ։ Կսան 30 հուլիս 2022-ին Հայաստանի մեջ դեղի ունեցավ համահումենտմենական 11-րդ մարզախաղերը։ Եղբայր Սահան, նկատի ունենալով մասկը գազմեիր հումենտմեի լիպանանի պատվիրագության, որպես մասնակցող, կարելի է մեզի հագիր ձևով ներկայացնել, ինչպես ընթացան խաղերը եւ հայդակիրի մասին։ Ես մասնակցեցա բասկետբոլ, գողավակնտակ եւ պինգ-պոնգ մարզախաղերուն, եւ ընդհանուր առմամբ լիպանանի պատվիրագության արձանագրած հաղթանակներն են 10 բաժակ, 5 մրցանակ, 5 մարզաձևի լավագույն մարզիկի մրցանակ, առաջին տիրքի 33 մեդալ, երկրորդ տիրքի 9 մեդալ, երրորդ տիրքի 16 մեդալ։ Այցելեցինք Ձիզենագապերտ, հիշելու 1.5 միլիոն սրբատացված նահատակներուն, Սարդարաբադ, հաստատելու մեր գամքը, որ երբ հայ ժողովուրդը իր անսական ուժին վրա եւ հավատքին վրա հենելով անգարելին կարելի գրնադարձնել, Լիսբոն 5-ի հիշադակի հեղափոխական երկերու երեգոմ ունեցանք,
ուր հիշեցինք հայ ասկի եւ հայ թադի ազատության ճամփուն վրա զոհված հայ մարդիկները։ Իսկ վերջին օրվա հաղթանակի բարահանդեսը, ուր եղբայրական ոգիով եւ հրախճանքային մթնոլորտով անմորալանի բահեր ունեցանք, խոստանալով, որ 4 տարի վերջ հաջորդ մարզախաղերուն տեսնվիլ։ Խաղերուն գալով, անոնք միայն սովորական մարզական մրցումներ չէին, ուր խումբեր պիտի հաղթեին կամ բարդվեին, այլ բոլորն էլ շահեցան ապրելու միասին հոմենտմենական եղբայրական կյանք հայրենի հողին վրա։ Հակառակ որ հոմենտմենական խումբեր կմարզակցեին իրար դեմ, նույնադեն կհետևեինք և կաչալերեինք իրար մրցումները։ Barzatur, ai jogo burti duper.
սիրելի ունգնդիրներ եւ ագնդիրներ։ Վանաց այնեն, ցեզի հետ էին գսկաուդին ցայնը հայդակրով։ Մինչ մեր հաջորդ հանդիպում, ցեզի գմախտենք հաջողություն եւ առողջություն։ Ցտեսություն։